Հանդիպումից ժամերանց հայտարարություն տարածեցին միջնորդները, ընդ որում այն Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների ու համանախագահների համատեղ հնգակողմ հայտարարությունն էր։ Ըստ դրա Փաշինյանն ու Ալիևը ընդգծել են խաղաղությանը նպաստող մթնոլորտի և բանակցային գործընթացում շոշափելի քայլեր ձեռնարկելու կարևորությունը։ Կողմերը համաձայնել են զարգացնել մի շարք միջոցներ հումանիտար ոլորտում։ Հայկական կողմի հաղորդագրությունում նշվում է, որ պայմանավորվածություն է ձեռք բերվել իրականացնել մարդասիրական միջոցառումներ։ Ավելի մանրամասն վարչապետը խոսեց Վիեննայի հայ համայնքի հետ հանդիպմանը։ Կան երկու կողմերի քաղաքացիներ։ Շատ լավ, եթե մենք հիմա ի վիճակի չենք փոխանակման որոշակի գործընթացներ հարուցել, կարող ենք արդյոք մենք մտածել, որ փորձենք ընտանիքների համար տեսակցություններ կազմակերպենք, որ մարդիկ գան իրենց անկախ նրանից, ով ինչի մեջ է մեղադրվում, ինչքանով է արդար մեղադրվում, ինչքանով է անարդար մեղադրվում, անկախ ամեն ինչից, որ այդ մարդիկ իրենց ընտանիքների անդամների հետ շփվելու հնարավորություն ունենան։ Վարչապետն անդրադարձավ նաև սահմանամերձ բնակավայրերում խաղաղության ամրապնդման խնդրին, ընդգծելով երկխոսելու համար անհրաժեշտ մթնոլորտի կարևորությունը։ Կարող ենք արդյոք ջանքեր գործադրել, որ հայ-ադրբեջանական սահմանի և շփման գծում լինի կայուն իրավիճակ։ Կարող ենք արդյոք սկսել խոսակցություն, որ օրինակ հայ-ադրբեջանական սահմանին գտնվող գյուղերը, շփման գծում գտնվող գյուղերը փորձենք այնպես անել, որ այդ մարդիկ ապրեն բնականոն կյանքով, կարողանան զբաղվել գյուղատնտեսական աշխատանքով առանց մտավախության, թե հիմա դիմացի դիպուկահարները կամ չգիտեմ իրենց կոչնչացնեն։ Հայ համայնքի հետ վարչապետը խոսեց նաև Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունների մասին, անդրադարձավ տնտեսությանը։ Այն գնահատականները և կանխատեսումները, որ մեր տնտեսական զարգացման վերաբերյալ սկսում են անել միջազգային վարկանիշային կազմակերպությունները, մեզ վստահություն է տալիս, որ մենք ինչպես իրար հետ հաջողեցինք քաղաքական հեղափոխության գործընթացում, մենք իրար հետ հաջողելու ենք նաև տնտեսական հեղափոխության գործընթացում, և այդ հեղափոխությունը արդեն իսկ սկսել է։ Ավստրիայի հայրին հետաքրքրող հարցերին պատասխանելուց հետո վարչապետը վերադարձավ Երևան։ Դավիթ Սարգսյան, Ժամլեհատական։